Երեկոն Արցախի հանրայինի համար կրկնակի տոնական է հարազատ հեռուստատեսության օրվան զուգահեռ չենք մոռանում հունիսի 1-ի մյուս կարևոր խորհուրդը։ Հունիսի 1-ը աշխարհը նշում է որպես երեխաների իրավունքների պաշտպանության օր։ Այսօր, երբ շրջափակման պայմաններում ոտնահարված են մեր երեխաների բոլոր իրավունքները, տոնը մեզ համար ձեռք է բերում նոր իմաստ և նպատակ. Ավելի շատ պայքարել մեր օրը երեխաների իրավունքների համար և փորձել ավելի լավ պաշտպանել նրանց։ Այս օրն իրական եկտոն է մեր կոլեկտիվի, չասենք ամենափոքրիկ, բայց ամենաերիտասարդ անդամների համար։ Փոքրիկ հեռուստադիտողը մշտապես հեռուստատեսության ուշադրության կենտրոնում էր։ Խոսուն վկաները տարբեր տարիներին հեռարձակված մանկապատանեկան հաղորդումներն են։ Այսօր մանկական հաղորդումների ձևաչափը փոխվել է, իհարկե փոխվել են նաև հաղորդավարները։ Հեռուստատեսության աշխարհում ծնվում են նոր անուններ։ Բարեկամներ տաղավարում են մեր փոքրիկ, չասենք փոքրիկ, բայց պատանի գործընկերները՝ Արսեն Պետրոսյանը և Աննա Աստատերյանը։ Ողջունում ենք։ Ողջույն։ Եվ իհարկե շնորհավորում ենք նաև ձեզ, մեր կրտսեր գործընկերներ։ Շնորհակալություն։ Ինչպես է ձեր տրամադրությունը այսօր։ Լավ։ Հոյակապ։ Եկ կարծում եմ իսկապես հոյակապ կլինի, երկու տոն եք միաժամանակ։ Իհարկե։ Համադրում եք, այո։ Եվ կցանկանայինք նաև հիշեցնենք մեր հեռուստադիտողին, ինչպես է սկսվել ձեր հեռուստատեսության ընտանիքին միանալու ճանապարհը։ Խնդրեմ, Աննա Արսեն, ով է առաջինը։ Սկսեմ։ Սկսեր։ Ողջույն շողեր, նախ ողջույն Հայկ, ողջույն մեր շատ սիրելի եւ հավատարիմ հեռուստադիտողներ, նախ շնորհակալություն հրավերի համար։ Ինձ բախտ վիճակվեց եւ ես հանդիպեցի Տաթևիկին, Տաթևիկ Գասպարյանին։ Տաթևիկ Գասպարյանի դերը իմ կյանքում շատ մեծ է, քանի որ նրա միջոցով ես ել ավելի շատ սիրեցի Արցախի հանրային հեռուստատեսությունը եւ նրա հետ սկսեցին իմ առաջին քայլերը։ Առաջին անգամ ես հաղորդավարուհի Մուշմուշիկ Տաթևիկ Գասպարյանի կողմից հեղինակվող Մուշմուշիկ ծրագրում, այնուհետև մանկության մոլորակ դարձյալ որպես հեռուստահաղորդավարուհի, և ինձ համար միշտ ավելի հոգեհարազատ էր հենց հեռուստահաղորդավարուհու աշխատանքը, այնուհետև ես վարում էի Բարև ԵՍՄ ծրագիրը, նույնպես Տաթևիկ Գասպարյանի հեղինակային ծրագրերից մեկը։ Բարև ԵՍՄ-ը ունի բազմաթիվ էջեր, դրանցից են մեր տաղանդավորները, որտեղ բացահայտում են Արցախցի փոքրիկ տաղանդերին։ Այո։ Բարև Հայկ, բարև շողեր, շնորհակալ ենք հրավիրելու համար։ Տեսա հեռուստացույցով, որ փնտրվում է, հայտարություն կա, որ հաղորդավարի համար որոշեցի դիմել։ Դիմեցի եւ այդ որոշումը եղավ բեկումնային։ Ու այդպես սկսվեց իմ ճանապարհը։ Առաջին ծրագիրը, որում ես մասնակցեցի, եղավ Մուշմուշիկ մանկապատանեկան ծրագիրը։ Այնտեղ ես երկար տարիներ եղել եմ հաղորդավար, այնուհետև ծրագիրը փոխվեց եւ անվանվեց մանկության մոլորակ, որտեղ էլ նույնպես երկար տարիներ եղա հաղորդավար։ Այժմ ծրագիրը կոչվում է Բարև ԵՍՄ, որը արդեն նոր ֆորմատով, նոր ձևաչափով այսօր մեր հեռուստատեսությունը։ Իհարկե, ողջունել եմ, շատ են, շատ հետաքրքիր են, այո, դիտում են։ Եվ այնտեղ ես վարում եմ մեր տաղանդավորներ էջն, ինչպես նշեց Աննան, էջն եմ ես վարում։ Իհարկե այս ամենը, ես չէի կարող հաղթահարել եւ հասնել բարձունքների առանց իմ շատ սիրելի տաղանդավոր հուզումնառատներ աշխարհով հարգաժան Տաթև Գասպարյանի։ Ես երանի եմ տալիս Տաթևին, որ այսքան մարդ կա, որ սիրում է նրան այս ներկում։ Եզակի դեպք է։ Տաթև Գասպարյանին, իմ գլխավոր ղեկավարին, նրա օգնությամբ ես կարողացա բոլոր ամեն ինչը հաղթահարել, բոլոր դժվարությունները եւ այլն, և նա ջանք ու երան չեր խնայում, որպեսզի մեզ դասնել ավելի գրագետ ու համարձակ, դա առաջին անգամ երեխաներ։ Հիմա ես ու Հայկը սկսում ենք փոշմանել, որ մեր առաջին քայլերը Տաթևի հետ չեն քայլում, հազար ափսոս։ Եվ նա մոր հոգատարությամբ եւ ջերմությամբ մեզ ոգեշնչում էր, ոգեավորում էր մեր ամեն սկսած գործում եւ մեր մեջ տեսնում էր մեր ապակա կայացած հաղորդավար։ Շատ լավ։ Եվ Աննա, նշեցիր, որ ես հանդիպել եմ Տաթևիկ Գասպարյանի եւ տպավորությունները, որ փողոցով գնում էր, հանկարծ քո առջև դուրս եկավ եւ աղջիկ ջան, դու լինել ես Արցախի հանրային հեռուստատեսության հաղորդավար նոր։ Կմանրամ մասնաս, ինչպես էր այդ հանդիպումը։ Պատմությունը շատ հետաքրքիր է, ու պատմում եմ, միշտ ծիծաղում եմ։ Ճիշտ ասած, նախորդ հաղորդման ժամանակ նույնպես նշեցի այդ պատմությունը, բայց մի անգամ էլ կպատմեմ։ Ես 4-րդ դասարանում, 3-րդ դասարանում գնում էի դասերի պարապմունքների, եւ պարապմունքի ուսուցչուհուս
սուշի ուստղան պետք է գար այստեղ մուշմուշիկ եւ դոհոլ նվագել եւ այդ օրը մայրիկս եւ տատիկս չհասցրեցին գալ իմ ետևից եւ մայրիկս խնդրեց որպեսզի նրանց հետ գամ եկա տաթևիկը տեսավ ինձ սիրվեցի կար ժամանակահատվածում տաթևիկի կողմից ես նույնպես նրան շատ սիրեցի եւ մենք սկսեցինք մեր համատեղ աշխատանքը հիշում եմ երբ առաջին անգամ հարցրեց ինձ կարող ես տեքստ սովորել ասեցի հա սովորեցի ճիշտ ասած վախենում էի որ չկարողանամ եւ այլն եւ այլն ուզում կարի հարգելական միշտ էլ լինում է բայց առաջին անգամից հետո սկսվեց մենք զգում ենք որքան վստահ եք դուք նստած մեր տաղավարում ավելի վստահական ենք քան ես կարծում եմ երիտասարդ ծերունի ճիշտ ձևով է մեծանում եւ շուտով հնարավոր է շատ որակյալ փոխարինողներ կունենանք այստեղ այս տաղավարում հետաքրքիր է դուք ցանկանում եք շարունակել ձեր հեռուստատեսային կարիերան տեսնում եք ձեզ որպես հետագայում դրաշող հաղորդավար ես բոլոր ոլորտներում ցանկանում եմ մասնակցում եմ եւ փորձում եմ լինել համագողմանի զարգացած այդ պատճառով ինձ ամեն բան հետաքրքիր է հաճախել եմ նաեւ Թումո կենտրոն հիմա հաճախում եմ Ստեփանակերտի Վիքիակում որտեղ ճանաչվել եմ լավագույն խմբագիր եւ ստացել շնորհակալագիր եւ արդեն 7 տարի է ինչ հաճախում եմ Արցախի հանրային դե տեսնենք ճակատագիրը կորոշ Դե շատ դժվար է լինելու դրական մասնագիտությունը Որոշել եմ հատեսում եք արդեն Իսկ ես արդեն 9 տարի է ինչ այստեղ հաղորդավարուհի եմ եւ անցել եմ այդ դժվար ճանապարհը եւ իմ կարծիքով ես հետագայում կշարունակեմ հենց այս ոլորտով քանի որ այն ինձ համար շատ հոգեհարազատ է եւ ես շատ կարճ ժամանակահատվածում սիրեցի ոչ միայն Արցախի հանրայինը այլ նաեւ այն ինչ կապված է հենց հեռուստատեսության հետ ուրեմն սպասում ենք ձեզ Արսեն եւ Աննա Կհիշեք ձեր առաջին նկարահանումները, ինչ տպավորություններ էին։ Վախենում էինք։ Երկուսս էլ վախենում էինք։ Իհարկե դա առաջին անգամ։ Առաջին անգամ պարզել որ վախենում էինք։ Վախենում էինք սխալվելուց, ամեն ինչից վախենում էինք, քանի որ փոքրիկ էինք եւ չէինք հասկանում սխալվելը բնական։ Վախ չէ կար իր ասած։ Վախ կար, բայց ուզում, բայց կա նաև վստահություն։ Ավելի ճիշտ է։ Բայց այսօր երևում է, որ արդեն։ Այո, շատ բարձր է։ Վախենում էին տեսախցիկներից։ 7-ին իրեն ասում է։ Ավելի տպավորիչ, երբ տեսակ, թե զարմացած չէիք ընդհանրապես։ Զարմացած էինք։ Ես չէի պատկերացնում, որ էկրաններից այն կողմ կա կյանք։ Այսպիսի կյանքի մի տարի։ Ես օրինակ եմ առաջին անգամ եկել եմ հեռուստատեսություն, ինձ համար ամենից տպավորիչը դա արխիվն էր։ Պարզապես եւ ամեն անգամ ես հատուկ անցնում եմ սենյակով, որտեղ այդ սիրուն շարված են, ամեն անգամ կանգնում եմ, նայում, հետո անցնում աշխատանքի, որտեղ իսկապես եւ մոտիվացնում եմ, որովհետեւ դու միաժամանակ տեսնում ես քո ավագ գործընկերների աշխատանքը, այն ահռելի ժառանգությունը, որ ունի Արցախի հանրայինը եւ պարտավորեցնում է քեզ, քանի որ հասկանում ես, որ ուզում ես քո աշխատանքն էլ լինի մի օր այդ արխիվի մասնիկը։ Մենք զարմացանք նաեւ տաղավարից։ Մոռացանք նշել, բայց զարմացանք նաեւ զարմանալի վատներ։ Չէ, զամանակի լավներ, շատ լավներ։ Դե փոքրիկ էինք, հետաքրքրությունները այլ էին, իհարկե խաղալիքները, գրքերը, դե չի փոխվել։ Այն նույնիսկ երբ դուք միացաք հեռուստատեսությանը, շատ բան է փոխվել, վերանորոգվել է շենքը, փոխվել են մեր տաղավարները։ Մենք նկատեցինք դա։ Ուրախ ենք այսօր այստեղ ձեզ հյուրընկալելու։ Հետաքրքիր է, ինչպես են արձագանքում դասընկերներով։ Այո։ Ընկերները, դասընկերները, դասընկերները ինչպես ճանաչում են։ Աննան եկավ։ Աննան, մեր դպրոցում։ Շատ։ Հա, ճանաչված, մենք ճանաչված մարդ ենք։ Ամբողջ դպրոցում ճանաչված են։ Հայք, դու ճանաչված մարդ ես քո շրջաններում։ Որտեղ։ Որտեղ կոնկրետ։ Ճանաչում։ Պետք է այսպես աշխատել։ Ճանաչում են եւ դրական են արձագանքում եւ դասընկերները եւ փոքրիկները նման ավանդ երբ մի քանի օր առաջ երբ ավարտեցի 9-րդ դասարանը փոքրիկներից մեկը եկավ ինձ մոտ գրկեց եւ նորանոր հաջողություններ ինձ բախվեց ինչպես նաեւ ծանոթացանք այն բանից որ մի օր ինձ տեսավ եւ ասավ մեր լեզվով ասեց դու են աղջիկ ես վերքամ սիլիվիջին դպրոցում դա որ բանը ինչ որ միջոցառում ալինեմ ես ու Աննան հաղորդավար ենք դա հաստատ ու այդ որ նշեց միջոցառմանը վերջին զանգին մեկ մոտեցավ դա դուք այն նան չեն որ հաղորդավար եք վերջին միջոցառմանը դա մենք իհարկե ուրախ պատասխանում ենք այո շատ լավ օգտվելով առիթից որ այսօր մեր տաղավարում է կցանկանայինք նաև դուք ձեր հեռուստադիտողներին եւ նաև ավագ գործընկերներին շնորհավորանքի խոսք ասեիք եթե հնարավոր է կարճ քանի որ մեր եթերաժամը սահմանափակ է շատ լավ
սկսում ես։ Սկսեմ։ Քանի որ այսօր ամբողջ աշխարհը նշում է երեխաների իրավունքների պաշտպանության միջազգային օրվա օրը, սակայն Արցախը արդեն 6 ամիս է Արցախում ապրող երեխաների տարական իրավունքները ոտնահարված են եւ այստեղ երեխաները ապրում են պատերազմական սպառնալիքների եւ ամեն վարքյան վտանգ զգալու այդ ամեն ինչի ներքո են ապրում եւ իմ սիրելի փոքրիկ սիրելի մանուկներին փոքրիկ բարեկամներիս ցանկանում եմ անհոգ երջանիկ ու ուրախ մանկություն քանի որ յուրաքանչյուր հայ ընտանիքի հայ ընտանիք իր զավակներով է հպարտ եւ երջանիկ եւ ազգը նույնպես իր զավակներով է ուժեղ եւ իհարկե հպարտ այնպես որ բոլորին ցանկանում եմ կանաչ երկինք կապույտ երկինք կանաչ ճանապարհ թող որ ծիծաղն ու ժպիտը նրանց երեսից անպակաս լինեն եւ իհարկե օգտվելով առիթի շնորհավորում եմ Արցախի հանրային հերոստատեսության 35-րդ ամյակի ամյակը իսկ իմ գործընկերներին ցանկանում եմ բարիությամբ եւ խաղաղությամբ լի հերոստահաղորդումների թողարկում Շնորհակալ եմ։ Դե օգտվելով առիթից ես էլ նույնպես միանում եմ Արսենի բարեմաղթանքներին եւ կավելացնեմ, որ ձեզ ցանկանում եմ միայն անխափան եթերներ եւ չմոռանալով, որ այսօր հունիսի 1-ն է երեխաների օրը, բոլոր երեխաներին, հատկապես արցախցի երեխաների երազանքը միայն 1-ն է խաղաղությունը։ Մենք ցանկանում ենք ապրել մեր ազատ եւ անկախ Արցախում։ Շնորհակալություն։ Իհարկե չկա ավելի մեծ ավելի մեծ մաղթանք, քան այն, որ այսուհետև թող ամեն մի մանուկի կործածը միայն լինի հասարակ խաղալիքը։ Շնորհակալ ենք ձեզ այսպիսի խորիմաստ խոսքերի համար։ Եվ իհարկե անխափան եթեր այն բարեմաղթանքն է, որը մեզ բոլորից շատ է ուրախացնում այս օրերին, այո, այս արտակարգ իրավիճակում առավել քան անհրաժեշտություն ունենք նման մաղթանքների։ Բարեկամներ, հիշեցնեմ, մեր կրտսեր գործընկերներն էին մեզ հետ զրուցում, եւ մեր զրուցակիցները փաստորեն նրանք են, ովքեր հեռուստատեսային արտադրանքը դիտում են միմյային համացանցում։ Կարևոր չէ տանը հեռուստացույցով թե համացանցով, կարևոր է որ մենք միշտ հասանելի լինենք մեր հեռուստադիտողին։ Իդեպ, ով է նա մեր հեռուստադիտողը, հիմա կիմանանք։